Այս իշխանությունը չվստահելու ոչ մի լուրջ պատճառ չկա։ Ով կարող է ցույց տալ մի երկիր, որտեղ հեղափոխությունից ընդամենը 4 տարի հետո եղել են այնպիսի գլոբալ փոփոխություններ, դեռ չեմ ասում COVID-ն ու պատերազմը, որ մարդիկ գոհ շնորհակալ են եղել։ Որոշ երկրներում քաոսը շարունակել է տասնյակ տարիներ, որոշներում նույնիսկ մի քանի տարին մեկ է հեղափոխություն եղել։ Դե իսկ զոհերի մասին չեմ խոսում, մենակ թե չասեք Վարչախը։ Իսկ Հայաստանը Նիկոլի կառավարման գալու ժամանակ եղել է ամբողջովին քար ու քանդ եղած երկիր, որում նույնիսկ ձևավորված չեն եղել ամենատարական հասարակական պահանջներին համապատասխան կարգերն ու օրենքները, բարքերն ու ինստիտուտները, ինչպես նաև պետական համակարգ և կոմունիկացիաներ, ով կարող է ցույց տալ գոնե մեկ կայացած հասարակական կառույց Փաշինյանից առաջ։ Հարություն Մկրտչյան։ Առաջին դեպքը չէ, երբ ընդդիմության աջակիցներից մահանում են, անմիջապես մահվան պատճառը բարդում են իշխանության վրա, անկախ նրանից, քանի տարեկան է, քանի հիվանդության բուկետ է քաշ տալով ապրում։ Միևնույն է, կամ չի դիմացել Շուշիի կորստին, կամ էլ, ինչպես Արմեն Գրիգորյանի դեպքում, մահվան պատճառը իշխանություն է, ավելի ստույգ՝ Փաշինյանը։ Սա ուղղակի անընդունելի է, ու շատ ամոթ է մարդու մահը օգտագործել որպես պատրվակ, մարդկանց փողոցանել դիվիդենդներ շահելու նպատակով։ Եթե մարդը անառողջ է, բայց օրենք է խախտում կամ հանցագործություն է կատարում, դա չի նշանակում, որ պետք է անպատիժ մնա։ Արտոնյալ է, կարող է առիթից օգտվի ու անպատվի ժողովրդի ընտրյալին, հայոյի ժողովրդին։ Մեկը շաքար ունի, մյուսը բարձր ճնշում, մյուսի աջձուն բորբոքված է, ուրեմն չձերփակալեն օրինազանցներին, բայց այդ շաքար ունեցողը մի քաղցր բարձրացեց ժողովրդին, ճնշում ունեցողը իր անկապ ելույթով բոլորիս ճնշումը բարձրացրեց, երրորդի բորբոքված ձուն էլ չէր խանգարում ակտիվ թալանելու համար, բայց արդեն պատասխան տալուց նեխած ձուն հանեց ասպարես։ Հանցան գործելուց չեմ բողոքում առողջությունից, առույգ ու առողջ տեսքով ամեն կեղտոտ խաղ խաղում են, երկու ձվով էլ 4 հարկանի տորթից են խոսում, ձերփակալելուց թեբա ձվերը մնացին փշալարի վրա, քաղաքական հետապնդում է, Վիգեն Ծատրյան։ Դաշնակցականներին թվում է իրենց ամեն ինչ կարելի է, իրենք պետությունից վեր են։ Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաների նկատմամբ խուլիգանական վերաբերմունքը դա վերաբերմունք է Հայաստան պետության դեմ։ Մի հատ պատասխան տվեք, թե ով է ձեզ ընտրել ձեր պատկերացրած կարգավիճակում, որ կարող եք ձեզ թույլ տալ նման ոտնձգություններ կատարել։ Ով է ձեզ լիազորություններ տվել գործել Հայաստանի Հանրապետության օրինական իշխանությունների դեմ, որտեղից որոշեցիք, որ կարելի է Հայաստանի ներքաղաքական պայքարը արտահանել սփյուռք և սաբոտաժի ենթարկել Հայաստանի պաշտոնյաների արտասահմանյան այցելությունները։ Դա դեռ բավական չէ, ապրելով արևմտյան երկրներում ծառայություններ եք մատուցում ռուսական կայսերական շահերին ու վնասում Հայաստանի ինքնիշխանությունը։ Փափազյան չես, ով ուզում ես եղիր, դու պետությունից բարձր չես։ Դասեր քաղեք ու հարգեք Հայաստանի քաղաքացուն, ով ընտրել է տվյալ իշխանությանը։ Դուք Հայաստանի ոչ արտաքին քաղաքականության թելադրողն եք, ոչ էլ ներքին։ Ժողովուրդն է որոշողը, դուք չեք, հայ դատը չի, ձեր կուսակցությունը չի, ձեր իրենց չգիտես ինչ երևակայող կուսակցապետերը չեն։ Սասուն Քոսյան։ Արմեն Գրիգորյանի հավերժության պատճառը նրա հիվանդությունը չէր, ասում է Սերժ Սարգսյանը։ Հլսրան նայեք, հավերժության պատճառներից է խոսում։ Հիմա հարցերի շարան։ Առաջին, որն է և ով է Արցախի Գերագույն խորհրդի առաջին նախագահ Արթուր Մկրտչյանի հավերժության պատճառը։ Երկրորդ, որպես ազգային անվտանգության նախարար, կասեք, թե որն է և ով է Վահրամ Խորխորունու և Արծրուն Մարգարյանի հավերժության պատճառը։ Երրորդ, ինչու հոկտեմբերի 27-ին չէիք մասնակցում ԱԺՆ նիստին ու որպես Հայաստանի անվտանգության թիվ 1 պատասխանատու կասեք, թե որն է և ով է Վազգեն Սարգսյանի, Կարեն Դեմիրճյանի ու մյուս զոհերի հավերժության պատճառը։ Չորրորդ, որն է և ով է Պողոս Պողոսյանի հավերժության պատճառը։ Եվ հինգերորդ, կարող է տեղյակեք, թե ով և ովքեր են մարտի 1-ի առնվազն 10 զոհերի հավերժության պատճառը, որի արդյունքում զավթեցիք իշխանությունը։ Չշարունակեմ, նամուսը գցել են շան առաջ, շունը չի կերել։ Լյովա Եղիազարյան։ Տարածեք, խնդրում եմ,
Քոչի մանդատի տակ խորհրդարան մտած Գեղամիկ, Իշխանիկ, Արծվիկ, Աղվանչիկ, դուք անգամ դաշնակել չեք, դուք Քոչի մանդատի տակ հայտնվեցիք խորհրդարանում, բայց ի՞նչ դաշնակ, եւ ձեր առաջնորդը Քոչն է, իսկ Իշխանիկն էլ ընդդիմության առաջնորդն է։ Հիշում եք, ինչպես ծաղրեց Սերժը, երբ իրենց պարտությունը գիտակցելով Ֆրանսիայի հրապարակից հավաքեցին վրանները։ Սերժը ծաղրեց, որ Իշխանիկն ընդամենը այս հանրահավաքների առաջնորդը և պարտվողն էլ Քոչի դիմադրության շարժումն է, քանզի Վանեցյանը շուտ կռահեց իր պարտությունը և օր առաջ իր կամանդով հեռացավ, և Իշխանիկը իրեն կարգեց որպես առաջնորդ և պարտությունն էլ նրանն էր, դե քանի որ իր պարտության հետ չի համակերպվում, օգնության կանչեց Մուրադին։ Մուրադ Փափազյանին Հայաստանի իշխանությունների մուտքի արգելքը և մեծ հարված էր դաշնակների համար և առիթ, որ Վայնասունով հիստերիայի մեջ ընկած կրկին վազեին Ֆրանսիայի հրապարակ։ Այնպես չէ, որ Մուրադը գալու էր խաղաղ նպատակներով, գալիս էր ժողովրդին ոտքի հանելու, իր գրառման մեջ պարզ գրել էր. «Վաղ թե ուշ հայաստանցիները կհասկանան, որ պետք է ձերբազատվեն այս առաջնորդից, ով ամեն ինչ անում է Հայաստանը թուլացնելու համար. Սփյուռն էլ կհասկանա, և հետո լավագույնը դեռ հնարավոր կլինի»։ Բայց ժամանակն է ասել «Ստոպ»։ Փաստորեն եկել էր «Ստոպ» ասելու, բայց կանխվեց։ Հիմա դաշնակները մի Վայնասուն են դրել համացանցով մեկ, իրենց սազանդարներով, իրենց ծառայություն մատուցող թիվիներով, իրենց համար ուժեղ գործ է կպել։ Նախ Մուրադ Փափազյանին անցանկալի անց հայտարարել է, դեռ այդ հարվածից ուշքի չեկած, դեռ ժողովրդի բոլոր շերտերին ոտքի չհանած Արմեն Գրիգորյանի հանկարծամահ լինելը գումարվեց։ Թեմա է, որը կարող են ժողովրդին ոտքի հանեն, Նիկոլի դեմ տրամադրեն, Ֆրանսիայի հրապարակը մի քանի մարդկանցով լսնեն։ Մտածում եմ, եթե պատահմամբ Սարու Միշուն էլ սատկի, դրա մեղավորն էլ հաստատ Նիկոլն է, ուրիշելով, մանրադիտակի տակ հետևում են, թե որտեղ և երբ կսայթակեն Նիկոլն ու նրա թիմակիցները։ Ասեմ, որ դաշնակներ, դուք ոչ մի գրամ էլ չեք սկում Արմենի մահը, ընդհակառակը, ուրախ եք, որ կարող եք նրա մահն օգտագործեք Նիկոլին մեղադրելու, հրապարակը մարդկանցով լսնելու համար, բայց ով չգիտի, որ Արմենը ձեր զոհը դարձավ։ Չմոռանաք նաև Անժոյին, սկզբում Գուրգեն Եղեզարյանն էր, հետո էլ Արմենը, դոզայի տակ մնաց։ Կա նման մի հասկացողություն, ալկոհոլից կախվածություն ունեցողների համար, սպիտակ տենդ, եթե այդ պահին Արմենին մի բաժակ օղիտային, նա կփրկվեր, սա փորձված մեթոդ է, երևի թողել են մահանա, որ Նիկոլին մեղադրեն, բա Արթուրին, հաց բերողին, որ Արփինե Հովանիսյանը կրկնակի ձերբակալեց, երբ լավ գիտեր, որ նրա հիվանդությունը անհամատեղելի է բանտում անցկացնելու, ինչու Սերժի դեմ դուրս չեկաք, չդատապարտեցիք, ահա, ոնց կբողոքեիք, բա չորս պորտֆելներից ինչու պետք է զրկվեիք հաց բերողի համար, հատկապես, որ Իշխանիկն էլ մարսպետ էր, քիչ առաջ մեկը գրել էր, Անժոյի օղին բոլորին հերթով հանձնում է հողին, ուզում եմ դիմել ԱԱԾ-ին, երբ եք փակելու այդ կլուբը, ժողովուրդը գործուն քայլերի է սպասում, մեր երկրի այս վիճակի համար Ղարաբաղյան կլանն է հիմնական մեղավորը, սկսեք շնաձկներից, մանր ձկներին բռնելով բյուջե չեք լցնի։ Հիմա խոսքս ուղեմ մեր վարչապետին։ Փաշինյան ջան, դուք ինքներդ էլ լավ գիտեք, որ հայաստանյան դաշնակ պարագլուխներն են հրահանգում, ծրագրում այդ դավադրությունները, և Մուրադ Փափազյանը ընդամենը կուսակցության ենթակա անձ է, ինչ հրահանգ ստանա, պարտավոր է կյանքի կոչել, Հայաստանում էլ ձեզ այդ վտանգը ամեն պահի սպասվում է, հայաստանյան դաշնակներից և նրանց շեֆերից, Քոչից ու Սերժից, ուստի ճիշտ կլինի ՀԵԴ կուսակցությունը արգելափակեք Հայաստանում և Հայաստանի Հանրապետության տարածքում եղած նրանց բոլոր գրասենյակները, պետականացրեք և հենց իրենց պետք է պերսոնա նոն գրատա հայտարարել Ղարաբաղյան կլանի հետ մեկտեղ, այլապես այս անկառավարելի իրավիճակը դեռ երկար կշարունակվի անկանխատեսելի զարգացումներով, պետք է կտրուկ հայլերի դիմեք իշահ մեր երկրի, սա հանրային պահանջ է, որ հնչեցնում եմ, սոցցանցերը հեղեղված են այս պահանջով, ձեր համբերատարությունից ու հանդուրժողականությունից են առիթավորվում, որը հենց ժողովրդի և ձեր դեմ է աշխատում, անգամ մանդատներից չզրկեցիք, պարզ է, որ կառիթավորվեն։ Ժողովրդավարություն չի նշանակում ամենաթողություն, ամեն հնարավոր միջոցներով պետք է կասեցվի ռևանշիստների այս սանձարձակությունը։ Գրող, հրապարակախոս Սոնա Արշունեցի։